Բարև սիրելի բարեկամներ, ուրախ եմ, որ կրկին կարող ենք միասին Աստծո խոսք ուսումնասիրել Մոսես Մարգարեի ծննդոց ավետարանը ուսումնասիրել, ինչու ավետարան, որտեղ նա այն բարելուրն էր, որ Աստվածը ստեղծել երկինքն ու երկիրը, և Աստվածը մարդուն նորից փրկում. Եվ ես կուզեի, որ այսօր մենք միասին ուսումնասիրենք ծննդոց առաջի գլխի 3-րդ համարը, ուրեմն ծննդոց առաջի գլխի 3-րդ համարը, եւ այն կարդանք անմիջապես բնագրի լեզվով. Վայոմեր Էլոհիմ, Յահի օր, Վահի օր. Եվ ասաց Աստված. Ուրեմն, եթե մենք բառացի կարդում ենք, այդպես է գրված, եւ ասաց Աստված, լինի լույս, եւ եղավ լույս. Ուրեմն, ինչ է իրենից ներկայացնում լույսը? Շատ բարդ է. Նախ պետք է այս հարցի պատասխան տան, որտեղ իսկապես շատ բարդ է, ինչ է իրենից ներկայացնում լույսը. Ինչպես կարող ենք այն հասկանալ, ընկալել? Մենք գիտենք, որ օրինակ Սաղմոսների մեջ 36:9 համարում կա հետաքրքիր մի միտք, որը միասին հիմա կփորձենք կարդալ, գրված այդպես. Որտև կյանքի աղբյուրը քեզ մոտ է, և քո լույսովն ենք տեսնում լույսը. Մենք տեսնում ենք այստեղ գեղեցիկ միտք, որ Աստված լույս է, և Աստծո լույսով է նույնիսկ լույսը տեսնում. Հետաքրքիր է, չէ՞, Աստված ինքը լույս է, և իսկապես այդպիսի շատ համարներ կա Սուրբ Գրքի մեջ, որ Աստված լույս է, և նրա լույսով ենք լույս տեսնում. Եվ մենք տեսնում ենք, որ առաջագործության ժամանակ Աստված այդպես արավ, որ առաջի օրը, երբ որ սկսել էր ստեղծել երկինքն ու երկիրը, ամեն ինչ կար, բայց դեռ խավար էր, և այդ ստեղծագործության վրա շրջում էր Աստծո հոգի, և հետո ինչ եղավ? Աստված ասաց, և ինչ ասաց? Լույս լինի. Ուրեմն, պետք է մի պահ փորձենք հասկանալ, ինչ լույս է սա. Տարբեր կարծիքներ կա, մարդիկ ունեն այն եզրակացություն, այն կարծիքը, որ սա ընդհանրապես կապ չունի արևի լույսի հետ. Եվ փորձում են ամբողջովին փակել այդ թեման, ասելով, որ սա հենց Աստծո լույսն է, քանի որ Աստված լույս է, Աստծո լույսն է ու վերջ, չկա ուրիշ տարբերակ, քանի որ գրված է 14 համարի 17 համարներում, որ երկու լուսատուները ստեղծվեցին 4-րդ օրը. Իրապես գրված է, որ նրանք ստեղծվեցին, թե նրանց արավ. Ուրեմն, արարեց, այդպես ասենք, ստեղծել բառը բառն է, արարեց անել բառն է. Ուրեմն, ասա, եբրայերենում ասա բառն է. Մենք պետք է ընկալենք մի հետաքրքիր բան. Երբ որ գրված է, որ Աստված երրորդ օրն եմ կարդում, և Աստված ասաց, երկնքի տակի ջրերը մեկտեղ ժողովին, ցամաքը երևա, և այդպես եղավ. Աստված ցամաքը կոչեց երկիր. Ուրեմն, մենք պետք է ինչ տեսնենք այս համարների մեջ, ինչ կարևոր բան կա, մի վարկյան ես բացեմ. Ուրեմն, 9 համարից Աստված ցամաքը երբ է ստեղծել? Տարօրինակ հարցը, չէ՞, ցամաքը ի սկզբան եղել է, ուղղակի նա չէր դառել ցամաք, որտեղ ջուր կար նրա վրա, այսինքն ինչ որ մի շերտ նրան խանգարում էր, երևի հասկանում եք, թե ինչ նկատի ունեմ, այսինքն դա մի շերտ էր, որը պաշտպանում էր այսինքն պետք է մի բան անկանենք, որ 4-րդ օրը արևը լուսինը կային,
տեսեք ինչ ձևակերպված աստված ասած լուսավորներ լինեն ինչպես աստված ասավ ինչ ասում երկնքի տակ մեջ ցամակ ջրերը հավաքվեն ու ցամակը երևա այդ նույն գաղափարն է օգտագործված այսինքն ինչ ենք մենք տեսնում որ ինքը Սուրբ Գիրքը ներկայացնում է այդ գաղափարը որ երրորդ օրը չկար երկիր ցամաք որ կոչվեցա բայց մենք տեսնում ենք եւ աստված ինչ կոչեց երկիր բայց մենք տեսնում ենք առաջի օրվա առաջի բառի մեջ է գտնվում է որ երկիրը ստեղծել է հիմա ո՞նց հասկանանք երկիրը ստեղծել է թե չէ ստեղծել մենք տեսնում ենք երկինքա գրված ստեղծեց բայց հետո երրորդ օրն ենք տեսնում ստեղծել այսինքն պետք է ընկալենք մի կարևոր բան որ աստված ստեղծել է հետո սկսել է իր արից բաժանել տարանջատել այսինքն հավանականությունը 99% ինձ համար այդպեսին է որ լուսատուները եղել են բայց նրանց ինչ որ ձևով տարբեր բաներ ծածկած ունեին ինչպես ցամաքն է ծածկված ջրերով ինչ որ ձևով լուսատուներն էլ ծածկված էին ինչ որ ձևով նրանք հասանել չէին թեև նրանք իրենց լույսը տալիս էին այսինքն այն գաղափարը որ աստված 4-րդ օրում շինեց ես կարծում եմ որ այն նշանակություն ունի որ ոչ թե նրանք չկային նոր արավ այլ նրանց իրենց տեղում կարգավորեց ինչպես որ երկիրը կարգավորեց իր տեղում մի վարկյան մի համարեմ ուզում կարդալ Եվ Աստված ասեց երկիրը կանաչ խոտ բուսածն է սերմ տվող խոտ պտղաբեր ծառ որ պտուղտայի տեսակի պես որի սերմ իրենում է երկրի վրա այդպես եղավ մենք ինչ ենք ասում այս խոսքերի վրա նրանք ինչպես առաջացան հողի մեջ կային չէ նրանց սերմերը թե չկային հողից չէ այստեղ այդ անելը չի նշանակում որ Աստված հիմքը արդեն չէր դրել որպեսի բույսը դուրս գա սնունդ պետք է ունենա չէ սնունդը ինչից է հողից է հողը արդեն նախապատրաստված էր այդ հագեցած էր որպեսի նրանից դուրս գա բույսը ու արդեն հասուն պտուղներ տա միտքը ինձ թվում է հասկանալի է ուրեմն առաջի օրը կարծում եմ որ երբ որ ասվեց խավար ստեղծեց եւ խավար էր երկրի համար դեռ այն հատվածում որտեղ աստված ստեղծագործությունը ինքը կարգավորում էր որտեղից սկիզբ էր դրել ես չեմ կարող ասել դա գրիվինչի կետում էր գտնվում թե հայաստանի կետում թե Երուսաղեմի որն էր սկիզբը այսինքն ժամային կենտրոնը որ աստված այնտեղից կարծես թե ասենք ժամը լարեց որովհետև օրերի բաժանման համար արևն ու լուսինը իրանց գործունեությունը վերցրան ոչ միայն օրեր այլ տարիներ ամիսներ եւ այլն այսինքն նրանց գործունեությունը այդպեսին էր նրանք դառնում է որ մինչև այդ էլ խավար գիշեր լույս ցերեկ եթե իրանք իրանցով կային Էլ իմաստը ո՞րն էր որ դրանք ստեղծվեր։ Եթե կար լույս, արևը ինչի համար ստեղծվեց։ Եթե այդ նույն արևի լույսը չէր, միտքս հասկանալի է, չէ՞։ Այսինքն նույն արևի եթե լույսը չէ, էլ իմաստը ո՞րն է արևի։ Ուղղակի կարծում եմ, որ այդ օրը լույսը որ եղավ, դեռ արևի ամբողջ Փառքը բացված չէր, ինչ որ բաներ կար, որ պահում էին նրան ու երկրին, որպեսզի նրա լույսը ամբողջովին իր գործնության մեջ լինի։ Կամ իրենք իրենց պաշտոնները ստացան այդ օրը։ Դա էլ է շատ կարևոր, երբ որ ասում են պաշտոնները ստացան։ Դա չի նշանակում, որ միչև այդ չէին կարող լինել, որտեղ ասում են երկինքն ու երկիրը ստեղծվեց։ Նորից հարց։ Առաջի օրն է երկիրը ստեղծել։ Եվ սա մենք տեսնում ենք խոսքը չէր գնում որպես վերնագիր այդպեսի գաղափար չուներ ընդհանրապես Մովսեսը վերնագիր դնելու
նախաբանդնել, ոչ, սա ասում է, ինչ է սկզբում ստեղծել, եւ մենք տեսնում ենք երկիրը գրվածը ստեղծվեց առաջի օրը, բայց մենք էլ տեսնում ենք երկիրը ստեղծվելը երրորդ օրը, ոնց հասկանալ, պարզ հասկանալ, նա ստեղծված է, բայց ամբողջովին մաքրված չէ նրա շուրջ գտնվող տարբեր արգելքներից, որպեսզի ցամաք ամբողջովին երևար, այդպես էլ լույսը կար, այսինքն արևի լույսներ, հենց առաջի օրը, այդ պտույտը ինքը արևի հիմքի վրա էր, որտեղ լույսը խավարից բաժանել, եթե մենք փորձենք բառացի հասկանալ, ոնց պետք է հասկանանք, խավարը կա լույսը, եթե լույս կա, խավար չի կարա լինի, դա աբսուրդ կլինի, եթե լույսը հայտնում է, խավարը կորում է, բայց ինչպես բաժանեց, բաժանելը հենց այդպես է, որ ինչ-որ ձևով նրանք ժամային գոտի կար, չեք հավատում, մենք մի քիչ առաջ գնալով պետք է ասենք, գրված է եւ իրիկուն եւ առավոտ եղավ, իրիկուն առավոտ լինելը կապված է արևի հետ եւ առանց նրա չէր կարող լինել, դրա համար այն միտքն եմ ես գտնում, որ հենց արևի լույսն էր առաջի օրը, ուղղակի արևը դեռ իր ամբողջ դիրքով ընդունված տեղում չէր, ինչ որ բաներ խանգարում էր, ինչպես երկիրը առաջի օրը եղավ, բայց դեռ ամբողջ իր դիրքով նա գտնվեց երրորդ օրը, իր ամբողջ ֆունկցիան երրորդ օրը միայն նրանից սկսվեց, ինչ պտուղներ ծառեր դուրս գալ, եւ միայն չորրորդ օրը արևիդ այն որ ասում ֆունկցիաները սկսվեց գործել, երկիրը ինչպես երրորդ օրը, այդպես էլ արևը եւ մյուսները չորրորդ օրը, սրա համար սիրելի բարեկամներ, ես չեմ կամենում դա ասել, որ վերջն է, բայց ես կարծում եմ, որ դա է այն տրամաբանական, չասեմ, այլ սուրգրային մտքի ամբողջականություն, երբ որ մենք առարչագործությունը փորձում ենք ընդհանուր նայել, ոչ թե մենակ հատ-հատ, որովհետև հրյաններն էլ ունեին այդ գաղափարը, ասում են, Աստված սկզբում ստեղծեց երկինքն ու երկիրը, ամեն ինչ կատարյալ էր, մեկ էլ հոպ խավար եղավ, նորից հոպ լույս ստեղծեց, նրանք էլ են այդ բանի մեջ ընկնում, որ կարծես թե այդ լույսը անմիջապես արևից չէ եւ ինչ որ ձևով խավար էր տիրել, ես չեմ կարծում, որ այդ ինչ որ ձևով խավարը պատահական է, ուղղակի նա գիշերն էր, ուղղակի պետք է ընդունենք այն երեկոից, որ սկսեց Աստված, դա խավարն էր, այսինքն այն երեկոն, որ ասում է երեկո եղավ, դա ոչ թե լույսից հետո եղավ երեկո, այլ լույսից առաջն էր երեկո, չեք հավատում, գրված է, եւ լույսը կոչեց ցերեկ եւ առավոտ եղավ, այսինքն լույսը բաց է, այս խոսքերը չպետք է մոռանալ, սա նշանակում է այն երեկոն, որի մասին ասում է եղա, սա նշանակում այն խավարի սկիզբն էր, այսինքն երեկոյի սկիզբը խավարի սկիզբն էր, որտեղ Աստված ստեղծեց, այսինքն սկսվեց, վերցնենք տրամաբանական ձևով, չասեմ ուղղակի վերցնենք երեկոյան մեր ժամանակի առումով, վերցնենք ժամը 7-ն էր, վերցնենք օրինակ, ուզում եք 6, ուզում եք 7, ուզում եք 8, օրինակին վերցնում 7-ը, 7-ին ստեղծեց երկինքն ու երկիրը, խավարը ձգվեց, չկա ոչ մի անմիջապես լույս տվող, այն լույսին էլ, որ իշխում է, ինքը իր լույսը չգիտենք, եւ ամբողջ օրը պտտվեց, եկավ արդեն առավոտ, պետք է լինի ինքը կոչվավ երեկո, երբ որ խավարից սկսվեց, երեկոից սկսվեց խավարը, պտտվեց, եկավ, հասավ առավոտ, առավոտը ինչ եղավ, լույսը եղավ, հենց այդ ժամանակ, երբ որ կոչվում է առավոտ, այսինքն կանուխ, չէ, այդպեսի խոսք կա, վաղ կանուխ, այսինքն ամենա առաջի պահը, հենց այդ առաջի պահը, որ պետք է, հենց այդ առաջի պահը Աստված ասավ լույս լինի, այսինքն մոտ, այդպես ասեք, մի 10 ժամ, թե 12 ժամ, չեմ կարող կոնկրետ ոչ մի բան ասել, այդ ժամանակահատվածը, խավարի ժամանակահատվածը, դա երեկոն էր կամ գիշերն էր, կամ գիշերն էր, որտև իրիկուն եւ առավոտ եղավ, իրիկունը սա նշանակում է, իրիկուն եղավ, իրիկունի սկսվավ գիշերը, եկավ առավոտ եղավ, առավոտից հետո սկսվավ ցերեկը,
եւ ասում են եւ երեկուն եղավ եւ առավոտ նրանք այդ երկուսի սկիզբն են երեկունը գիշերվա սկիզբն է առավոտը ցերեկվա սկիզբն է ինձ թվում է հասկանալի է դրա համար կարծում եմ որ հենց առաջի օրից եղել է արևը իր գործառույթները ամբողջովին դեռ չէ ստացել որտեվ ինչպես երկիրը ասացի պետք է իր հերթին գար իր գործնություն ստանալ։ Ուղղակի հիմա մենք պետք է դա փորձենք նայել թե այլ լույսը ինչ իմաստներ ունի։ Սա առաջի է որ ասում եմ բառացի փորձեցին բառացի նշանակությունը։ Իսկ մենք ինչպես բոլորս էլ ընդունում ենք սուրբ գրքի հետ կապված, այսինքն կա բառացի եւ կա իմաստային կամ այլաբանական իմաստը, որը փորձում ենք վերլուծել եւ տեսնում ենք որից օգտվել է եւ ինքը Պողոս առաքյալը եւ մյուս առաքյալները ինքը Տեր Հիսուսը նույնպես օգտվել է այդ գաղափարներից։ Օրինակ Հովանես, այն ներողություն անգլերենա գրում իմ մոտ։ Հովանես, օրինակ առաջին գլխի 1-ից միջև 9 համարները ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք այստեղ գրվածը, որ Աստված ցուցած գրված է եւ Աստված որը բաններ կոչվում, չէ՞, ինքը ամեն ինչ նրանով եղավ, նրանով էր կյանքը կամ նրանում էր կյանքը եւ կյանքը մարդկանց լույսն էր։ Հիշում եք, չէ՞, այդպես մի հատ համարում էինք, եւ քո լույսովը լույս ենք տեսնում։ Եվ քո լույսովը լույս ենք տեսնում, եւ մարդկանց լույսն էր։ Հետո ասում են, եւ լույսը խավարում լույսեր տալիս, եւ խավարը չիմացավ նրան, այսինքն չընկղվեց, բառացի հունարենում է ձեզ, չվերցրեց իր մեջ ու բարուրեց։ Հետո շարունակությունը տալիս է, որ մի մարդ եղավ, Աստվածանից ուղարկված անահովանես, սա վկայության համար եկավ, որ այն լույսի համար վկայ է։ Հիմա ուշադրություն դարձրեք, գրված է, որ նրանում էր կյանքը եւ կյանքը մարդկանց լույս էր, այսինքն այն կյանքը, որը կար ինքն էր եւ ինքն էլ մարդկանց համար լույսն էր, եւ հետո տալիս է այդ ինքը բանը որպես լույս եկավ աշխարհ, նրա համար մարդ ուղարկվեց, որը վկայի, որ ամենքը նրանով հավատա, նա չէ լույսը, այլ լույսի համար վկայ է, այն էր ճշմարիտ լույսը, որ ամեն մարդի լուսավորում է, որ գալիս է աշխարհ, որ լույսն է գալիս աշխարհ։ Ուրեմն հետագայում մենք ինչ ենք տեսնում, հետագայում տեսնում ենք մի հետաքրքիր ուրիշ համար, Հովհանես 8-րդ գլուխ 12 համար, եւ ինչ ենք հանդիպում այստեղ, հանդիպում ենք մի ուրիշ հետաքրքիր մտքի, որտեղ Հիսուս ասում է. Ես եմ աշխարհի լույսը, ով որ իմ ետևից գա, նա խավարում չի գնալ։ Սա կարևոր սկզբունք է, ով որ իմ ետևից գա, նա խավարում չի գնալ։ Եվ մենք պետք է ընդունենք, որ սա կարևոր է հատված է, եւ այդ կարևոր հատվածին ես կուզեի ավելացնել 11-ի միջոցը մինչեւ շատ ներողություն 14 համարը։ Մենք մի քիչ հետո նրանք վերադառնանք Եփեսացի 5-ի 11-ից 14-ը։ Եվ մասնակից մի լինեք խավարի ամպտու գործերին, այլ մանավանդ հանդիմանեցեք, հիշում եք խավարի թեման ուսումնասիրելու ժամանակ ասացի, որ խավարը հետագայում այլ իմաստավորում էր ստացավ, որ նրան համարում էին գիշերը կամ խավարը համարում էին մի վայր, որտեղ Սատանան մտնորինի։ Եվ այդ գաղափարը խոսությամբ հետ կապված լույսն էլ ու մեր խորհրդանշում Աստծո մեր խորհրդանշում։ Բայց չպետք է այդպես մտածել, որ խավարը Սատանան է ստեղծել, հասկանալի է, չէ՞, որտեղ գիշերը Սատանան չի ստեղծել, մենք ընդունում ենք։ Այլ մանավանդ հանդիմանեցեք, որովհետև նրանց միջում ծածուկ գործվածները նրանց խոսքով ասելն էլ ամոթ է, բայց ամեն բան լույսից հանդիմանված հայտնի է լինում, վասզի ամեն բան, որ հայտնի է լինում, լույս է։ Սրա համար ասում է, վեր կաց, ով քնած, վեր կանգնիր մեռելներից եւ Քրիստոսը կլուսավորե քեզ։ Եվ ինչ ենք տեսնում, Քրիստոսը որպես
ով է հանդես գալիս կամ որպես ինչ է հանդես գալիս, որպես ներողություն, որպես արեգակ։ Եվ այդ գաղափարը պետք է հիշենք, որ երկրորդ կորինթացիներում 4-րդ գլխի 4 համարում տեսեք ինչ է տարբեր բան է գրված։ Որովհետև որոնցում այս աշխարհի աստվածը այն անհավատների սրտերը կուրացրեց կամ խավարեցրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարան լուսավորությունը չծագեն նրանց վրա, որ աներևույթ աստծո պատկերն է, ով Հիսուսը աստծո աներևույթ պատկերն է, ինքը լույս է տալիս։ Այո, այսպիսի հետաքրքիր բան կա, աստված լույս է։ Առաջի գլուխ 5 համարում մենք կարդում ենք, որ Հովհաննես առաջի գլուխ 5 համարում կարդում ենք այդպիսի գեղեցիկ խոսքեր, որ Հովհաննեսը գրում է. Եվ սա է ավետիքը, որ նրանից լսեցինք, եւ պատմում ենք, թե աստված լույս է, եւ ոչ մի խավար չկա նրանում։ Սա կարևոր մի եզրույթ է, աստված լույսը։ Եվ աստված լույսը, եւ այդ լույսը ամենքիս համար բացում է։ Մի րոպե, նկատեցի, որ այստեղ եւ աստված է գրված լույսը, եւ գրված է Քրիստոսն է ասում, ես եմ լույսը, հասկանում ենք, որ սա էլ է մեկ անգամ եւս ցույց տալիս, որ Հիսուսը ով է, եւ այն մարդիկ, ովքեր երբևիցե փորձում են կասկածել Քրիստոսի ով լինելու վրա, նրանք պետք է դա ընդունեն։ Մի համար էլ եւս Տիմոթեոս, առաջ Տիմոթեոս 3-րդ գլուխ 16 համար։ Որ միայն նա անմահություն ունի, ամատույթ լույսի մեջ բնակված, որ մարդկանցից ոչ ոք չտեսա, ոչ էլ կարող է տեսնել, ով ունի, նա է, որ լույս ունի, սա կլինի հայրը, որդին, թե սրբակի, կարևոր չէ, ում մասն է, գլխավորը գրված է, որ Հիսուսն է լույս, հայրն է լույս, և այն լույսը արդեն պետք է հասկանանք, այլաբանության գաղափարով մենք պետք է հասկանանք ունի հետաքրքիր իմաստ եւս։ Ինչ է ասում, եւ նախ նորից կարդում ենք Հովհաննես 8:12-ը, նախ խավարում չի գնա, այլ կյանքի լույսը կընդունի։ Ինչ կընդունի, կարևոր մի գաղափար, կյանքի լույսը, հիշում եք, Հիսուսը կոչվում էր, ասվում էր առաջի գլխի, Հովհաննես առաջի գլխի 4-րդ համարում, և նրանում էր կյանքը, և կյանքը մարդկանց լույսն է, կյանքի լույս։ Եվ այդ գաղափարը պատահական չէ, որ կյանքի լույս հասկացությունը մենք ունենանք։ Եվ ես կուզեի մի քանի համարներ ձեզ ներկայացնել, օրինակ Սաղմոսներից 16:13 համար, տեսեք ինչ սիրուն հոսքեր է, որովհետև դու իմանձը փրկեցիր մահից, այո, ոտներս գայթակղությունից, որ աստծո առաջին մանգամ կենթանյաց լույսի մեջ, կյանքի լույսի մեջ, շատ գեղեցիկ խոսքեր է, այստեղ գրված է աստծո, այնտեղ գրված էր Հիսուսի, ինքն է լույսը, իր մեջ մոնիկողը կյանքի լույս կունենա, և իսկապես, սա պատահական խոսքեր չեն, պատահական մտքեր չեն, որ ներկայացնում։ Ուրեմն, մենք պետք է այս ամենը փորձենք ընկալել, որովհետև ուրիշ տարբերակ մենք չունենք։ Մի վարկյան մի համարել եմ ուզում ձեզ ներկայացնել, շատ ներողություն, շատ կարևոր է ինձ համար այս համարը եւս, հիմա ես ձեզ ներկայացնեմ, Հոբի գիրք, մենք կարդում ենք 33-ի 30-ի վարկյան, գրեմ ստե, 33-ի 30-ի չասը ձին։ Որ նրա հոգին կդարձնե կորստի նրա հոգին, կամ որտեղս կդարձնե, գերեզմանից, կորստից
վերևում նշանակված, ներքևում ցուցաբերելիս, որ սա գերիզմանը շեոլ բառն է, որ նրա հոգին յետ կդարձնե գերիզմանից, ուր կյանքի լույսովը լույսի մեջ։ Սիրուն համարը, չէ՞, բայ չեմ փոխել։ Հոբի 33-ի 30։ Նրա հոգին յետ կդարձնե շեոլից, կյանքի լույսի մեջ։ Շատ շատ գեղեցիկ համար է, որ մենք պետք է ընդունենք, որ հենց այդպես մարդիկ չեն փորձել հասկանալ Աստծո հրաշապարությունը։ Նա իսկապես նա է, ով իր լույսը տվել է, ինքը իր լույսով է ստեղծել ամեն ինչը, իր լույսն է, որ ստեղծեց եւ արևը եւ ամեն ինչ, այդպես չէ, չմտածենք, որ նրա լույսովը չէ, ինչ որ մի բան տեղի ունեցել։ Ուրեմն ներող կնեք, այնտեղ շեոլ բառը չի, շախատ բառն է, հենց գերեզման բառն է։ Ուրեմն սա ուղղակի ասեցի, ոնց որ ճիշտ չեմ հիշում, դրա մրուղեցի ինձ։ Գուզեի 28 համարն էլ կարդալ, 33-28 գրեմ, հոպ, 33-28, և ինչ է գրված։ Նա ազատել է իմ հոգին կորուստան իջնելուց։ Եվ այստեղ մենք պետք է նորից ասենք, որ այս համարում նույն իմաստունի շախատ բառն է օգտագործված։ Ինչ է արել, ազատել է կորուստը իջնելուց, գերեզման, հիշեք, այն ժամանակ գերեզմանները քարանձավային ձևով էր, եւ իմ կյանքը լույսով կզվարճանա։ Եվ հետո ասում է, թե ինչ լույսով, կյանքի լույսով։ Ուրեմն ընդոց առաջի գլխի մեջ մենք տեսնում ենք, որ Աստված ինքը ստեղծեց լույսը, չկար մեկը, որ ստեղծեր, այդ տարերից մեկը, որը լույսը, կրակի հասկացողությունն է, այդ տարերից մեկը, որը հեթանոսության մեջ, երբ որ բնությանը երկրպագության տարերով հագեցած էր, եւ նրանք ընդունում էին այդ 4 գումարած 1 տարբերակի, տարբեր տեղերում տարբեր հասկացություններ ունեին 5-րդը ինչը, եւ այդ տարերին կրակ, օդ, հող, ջուր, եւ 5-րդը տարբեր տեղերում տարբեր հասկացությունների մեջ է մտնում, եւ մենք տեսնում ենք, որ այդ տարերը Աստված ինքն է ստեղծել, ոչ մի բան մեկը չի եղել, որ ստեղծի, չկար, եւ ինքը ստեղծեց, եւ հետո ինքը որոշեց Սուրբ գրքի մեջ իրեն ներկայացնել այդպես, որ ինքն է լույսը, ինքն է լույսը, ուրիշ ոչ մեկ չկա, որ նրա հետ ոտ գցի։ Ուրեմն թող Աստված մեզ օգնի, որ այդ լույսով մենք կյանք, Աստծո լույսով լույս տեսնենք, որովհետև առանց Աստծո լույսի մենք խավարի մեջ կլինենք, եւ այդ Աստծո լույսը ամենքիս այսօր էլ է պետք, այսօր, որովհետև աշխարհում կարծես թե ամեն ինչ տեսանելի է, բայց միայն Աստծո լույսով է տեսանելի, խավար է պատած։ Հիսուս Քրիստոսը ամենքիս է պետք, թող Աստված մեզ օգնի, որ հաղթող լինենք։ Աստված ամենքիս հետ, Տեր օրհնի ամենքիս։ Շնորհակալություն, որ մասնակից եղաք ծննդոց գրքի ուսումնասիրությանը։ Խնդրեմ, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակը, որպեսզի ծանոթանալ ստանաք, երբ որ ուղիղ եթեր կլինի, եւ կուզեի ասել, որ խնդրում եմ, բաժանեք, թող ուրիշներն էլ իմանան ծննդոց գրքի մեկնությունը, որը ես փորձում եմ կատարել այդպես, եւ ամիջապես բնագրի հատվածներից օգտվելով, եւ նրա այլաբանական գիրառումը, որ օգտագործում է Սուրբ գրի հաջորդ հատվածներում, Աստվածաշնչի հաջորդ տեղերում եւ բնականաբար Նոր Քրտակարանում։ Թող Աստված ամենքիս հետ լինի, խաղաղության մեջ մնաք, հաջողություն։ Մինչ շաբաթ օր։